Վերջին շրջանում հանրապետության տարածքում ժամանակ առ ժամանակ էլեկտրաէներգիայի անջատումներ են գրանցվում։ Մատակարար ընկերությունից պարզաբանում են, ինչն է պատճառը։ Պատճառը կապված է Գորիսից Ստեփանակերտ 110 կիլովոտ օդային գծում երկու հատվածում օդարի առաջացման հետ, երկ ժամից մինչև ժամ 30 րոպե անջատման տևողությունը պայմանավորված է, քանի որ Արցախի էներգահամակարգը հետպատերազմական վիճակում ունի 1 սնուցում։ Վահրամ Խաչատրյանի խոսքով մինչ պատերազմը ունեին 2 սնուցման կետ՝ Գորիսի եւ Վարդենիսի հատվածներում։ Պատերազմից հետո մատակարարումը 1 ուղղությամբ է իրականացվում։ Արդյունքում վթարները վերացնելիս անջատումներն անխուսափելի են։ Վթարները կապված չեն մարդկային գործոնի հետ։ Քամին, կայծակը, անձրևներն կարող են վթարներ առաջացնել։ Համակարգի մաշվածությունն էլ իր դերն ունի։ Կառույցի պատասխանատուի խոսքով գրեթե ամբողջությամբ էլեկտրահամակարգի խնդիրները լուծված են։ Այս շրջանում նախատեսված են նաև պլանային աշխատանքներ։ Սարսանքեկից ասնվում Արցախի Հանրապետությունը, փորձում ենք վաղը առավոտից արդեն հաղորդալարերի երկու տեղում փոխարինման աշխատանքներ կկազմակերպենք, երևի երեկոյան ժամին արդեն 100%-ով կանցնենք սնուցումը Հայաստանի Հանրապետությունից։ Պատերազմից հետո իրականացվել են մի շարք վերականգնողական աշխատանքներ, դրանք այսօր էլ շարունակվում են։ Առաջին հերթի մեր կարգավորները թողարկում են Սարսանքեկի 1 գեներատորը 25 մեգավատ հզորությամբ, որը արդեն փոքրինչ 2 մեգավատ հզորություններով Արցախի տարբեր ուղություններով սկսում ենք բեր հավաքել այդ գեներատորի վրա։ Հետիս պատճառով կատարում է փուլփուլ, այսինքն սկսում է Մարտակերտի շրջանից, գալիս հասնում Ստեփանակերտ, հետո Ասկերանի շրջան եւ Մարտունու շրջան։ Համակարգը նաեւ ձմեռային ծանրաբեռնված տարեշրջանին է պատրաստվում։ Տեղային հոսանքազրկումներ չեն լինելու, քանի որ մեր բոլոր մասնաճյուղերը մարտի 1-ից սկսած կատարում են իրենց պլանային աշխատանքները համաձայն գրաֆիկների։ Պլանային աշխատանքները այսօր շարունակվում են, իսկ բարձրավոլտ օդային գծի հետ կապված, կասեմ հետևյալը, կապված մեր կողմից սպառվող հզորությունների հետ, այսօրվա կանխատեսումներով մեզ խնդիր չպետք է լինի։ Այս պահին դեռ շարունակվում են համակարգի վերականգնման ձմեռային տարեշրջանի նախապատրաստման աշխատանքները։ Վեհանուշ Օվսեփյան, Վլադիմիր Հոլովչենկո, օրլրատվական։